Կին Անի Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պան քաղաքապետ, երևի ձեզ է ուղված, առհասարակ օրակարգային հարցի շարունակությունն է, ոչ թե հենց հարցը, մեզ նաև պետք է կանոնակարգել ռեպերտուարը ու քաղաքապետանից ինչ-որ կերպ վերահսկվի, որտև խայտառակ վիճակ է Երևանի փողոցներում, հնդկական ու տարբեր երաժշտություններով, ինչ-որ կերպ պետք է սկսենք դա վերահսկել։ Ես հիշում եմ, որ մենք նման նախագիծ ընդունեցինք ժամանակին, ու ինքը, ես ոնց հասկանում եմ, նորից գնաց ոստիկանության փուլ, հա, որտեղ պետք է վերահսկվի հսկվեր ու էլի ինչ-որ բան չի արվում, մեզ երևի պետք է բերել ինչ-որ դաշտ հենց մեր, որ մենք սկսենք վերահսկել, որտեղ ահավոր վիճակ է Երևանի փողոցներում, վերջին ամիսներին ամենաշատ բողոքները հենց դրա վերաբերյալ էլ ստանում ենք, այս շարունակություն է, հա, նախագծին, որպես եթե հետո երևի նորից փոփոխությունով գա։ Շնորհակալ եմ, առաջարկում եմ պարոն Միրզոյանին ձեզ հետ քննարկման շրջանակներում, նաև խոսել մեր մշակույթի վարչության ղեկավարի հետ, որպեսզի հասկանալ արդյոք այդտեղ ունենք բացը, թե արդեն լրացրել ենք այդ բացը, և հնարավոր լուծումները նույնպես քննարկել վարչության պետի հետ։ Ելույթների համար գրանցում, արտահերթ ելույթ, պարոն Սուրեն Գրիգորյան, խնդրեմ։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավականո անդամներ, ուղղակի որոշակի առումով այս գործընթացի նախաբանին տիրապետելով ասեմ, որ ավականու նշված կարգը ընդունելու լիազորությունը սահմանված է օրենքով, որը ընդունվեց էլի մեր նախաձեռնությամբ, ուղարկելով համապատասխան ընթացակարգով ազգային ժողով, և ամբողջ ընթացքում երբևիցե քննարկման առարկա չի եղել նկարիչների և այսպես ասած աղմուկ չգեներացնող, որովից է գործունեությունը կարգավորել է, իմ համար ճիշտ ասած անակնկալ էր, որ վերջնական կարգում տեղ էր գտել նաև իրենց մասով կարգավորումը, ուստի կարծում եմ Տիկին Քերոբյանի և պարոն Միրզոյանի բերած նախագիծը շատ ճիշտ է և տեղին, իսկ ռեպերտուարի մասով էլ լրիվ համաձայն եմ Տիկին Խաչատրյանի ասացի հետ, ուղղակի ֆիքսենք, որ ոչ թե որովից է երկրի ծագում ակումնաբանության երաժշտության այդ խնդիր ունենք, այլ ռեպերտուարի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ելույթներ։ Իզաբել